Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ, Մեդիա Hub-ի հարգելի հետևորդներ, այսօր Մեդիա անալիտիկ հաղորդման շրջանակներում հյուրընկալել եմ Վանաձոր խոշորացված համայնքի ավականու հայրենիք խմբակցության ղեկավար Վահե Դոխոյանին։ Բարև ձեզ, պարոն Դոխոյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Դոխոյան, այսօր կքննարկենք թիմ համակարգում առկա խնդիրները, որոնք բազմաթիվ են, սակայն սկսենք թերևս հենց Վանաձոր խոշորացված համայնքից, որտեղ արդեն գրեթե 4 տարի է պարալիզացված վիճակ է։ Կարելի է ասել համայնքի ղեկավար գոյություն չունի որպես այդպիսին, որը ընտրված է ժողովրդի կողմից, վանաձորցիների կողմից, տեղի չեն ունենում նաև ավականու նիստեր, եթե չհաշվենք արտահերթ նիստերը։ Հիմա այս վիճակը ինչքան կարող է տևել եւ որն է բուն խնդիրների պատճառը, ինչն է բերել նման պարալիզացված վիճակի եւ այդ վիճակը որքանով է ծառայում վանաձորցիների շահերին, որքանով է նպաստում նրանց բազմաբնույթ խնդիրների լուծմանը։ Տեսեք, եթե մենք խոսում ենք առհասարակ համայնքների խնդիրներից, նախ ցանկացած համայնքի բնակիչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եւ յուրաքանչյուր քաղաքացու առաջին հերթին հետաքրքրում է թե մեր անվտանգային խնդիրները, թե խաղաղության խնդիրները, թե այն կեղծ խաղաղության օրակարգը, որ օրվա իշխանությունները առաջ են բերում, այդ միակողմանի խաղաղության օրակարգը, ցանկացած քաղաքացի այսօր ուզում է առաջին հերթին խաղաղություն, հանգստություն եւ իրավունքների վերականգնում, ձայնի լսելիություն։ Եթե մենք սա ածանցենք Վանաձորի վրա, այս իրավունքի ու այս խաղաղության կամ խաղաղության խաթարման գործընթացը դեռևս սկսվել է մեզ մոտ 4 տարի առաջ։ 4 տարի առաջ Վանաձորում խոշորացում տեղի ունեցավ համայնքների, Վանաձորին միացան Գուգարք, Շահումյան, Դարպաս համայնքները եւ թիմ օրենսգրքի եւ ընտրական օրենսգրքի տրամաբանության մեջ ասում է հետեւյալը, որ համայնքի բնակիչները ընտրում են ավականին պետք է ընտրի համայնքի ղեկավար։ Եվ այս իմաստով խոշորացումը համարում է կայացած։ Մեզ մոտ այդ թելը կտրվել է, այսինքն ավականու ընտրությունները կայացել են, կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից հայտարարվել է պաշտոնապես արդյունքները, թող 33 ավականու անդամներ եւ արգելանք է դրվել օրվա իշխանություններին սպասարկող ուժերի լայն աջակցությամբ դատարանի կողմից արգելանք է դրվել, մենք չենք կարողանում ընտրել համայնքի ղեկավար եւ սա արդեն 4 տարի է։ Սա ինչ խնդիրներ է ծնել։ Նախ հիշեցման համար ասեմ, որ Մամիկոն Ասլանյանը, ով Մամիկոն Ասլանյան դաշինքի ղեկավարն էր, որը հավաքեց Վանաձորում ձայների գերակշիռ մեծամասնությունը, այսինքն մոտ 37%, եթե չեմ սխալվում, եւ գործ կար հարուցված Մամիկոն Ասլանյանի վրա, դեռ նրա քաղաքապետը։ Չկարծեմ հողի նշանակությամբ, չէ՞, փոփոխման հետ կապված։ Տեսեք, եթե ավելի կարճ լինեմ, գործ է հարուցվել մի բանի հետ կապված, որի լիազորությունը ինքը ուներ, այսինքն հողի կարգը փոխելու, եւ գործը հարուցվել է դեռ նախորդ իր քաղաքապետ եղած ժամանակահատվածի ժամանակ, օրինակ սեպտեմբեր, մասնավորապես սեպտեմբեր ամսվա ժամանակ եւ նրանք կալանավորել են դեկտեմբեր ամսին, երբ նորից նա վերընտրվեց, հասկանում եք, վերընտրվեց ասելով ոչ թե համայնքի ղեկավար, այլ իր դաշինքը տարավ մեծամասնությունը։ Տեսեք, Մամիկոն Ասլանյանի կալանավորման հիմքը եղել է, որպեսզի չխոչընդոտի նախաքննական, հետո դատավարական գործընթացների վրա, բայց քաղաքապետ եղած ժամանակ ուներ ավելի լայն լծակներ խոչընդոտելու համար։ Բայց ներողություն մի բան ընդհատեմ,
նա կալանավորվել էր իբր որպեսի չխոչընդոտի նախաքննական, դատաքննական գործընթացները, բայց ինչ որ մի ժամանակահատվածում Մամիկոն Ասլանյանը վերածվել էր Էդմոն Դանտեսի, որևէ դատավարություն տեղի չէր ունենում, ոչինչ տեղի չէր ունենում, եւ նա պարզապես նստած էր բանտում ինչ որ X անորոշ ժամանակում եւ տպավորություն էր ստեղծվում, որ նրա միակ հնարավորությունը ազատության մեջ գտնվելու բանտից փախուստն էր։ Դե ինչ որտեղ, հա։ Հիմա եթե նույնիսկ Մամիկոն Ասլանյանի անձը մենք մի կողմ դնենք, լավ, մենք ինչ էինք ասում։ Մենք ասում ենք նախ մենք այդ ժամանակ հայտարարություն տարածեցինք հայրենիք կուսակցությունը եւ մասնավորապես ավականու հայրենիք խմբակցությունը, ասացինք մենք հաշվի ենք նստում վանաձորցիների մեծամասնության քվեի հետ եւ 37% թե 35% տարած դաշինքի կողքը մենք կանգնում ենք։ Եվ մենք երկուսս միասին, Ասլանյան դաշինքը եւ հայրենիք խմբակցությունը դառնում ենք պարզ մեծամասնություն։ Եվ իրավունք ունեին կտրելու քաղաքապետ։ Մենք ասում ենք, լավ, եթե Մամիկոն Ասլանյանը, չգիտեմ, անմեղության կանխավարկածը հաշվի ենք առնում։ Հանցագործ չի, դա դատարանը կպարզի։ Այդ դաշինքը հավաքել է ձայների մեծամասնությունը։ Այսինքն դուք դրեք նիստ կայանա։ Մենք կարող ուրիշ մարդ ենք ընտրում քաղաքապետ, հասկանում եք։ Այսինքն այդ տրամաբանության մեջ հետո կարող է մեկնել գնում է օրինակ, չգիտեմ, արտերկիր։ Ուրեմն պետք է տենց պարալիզացիա, այսինքն սա ինչ որ անիմաստ բան է։ Հիմա Վանաձորում շատ լուրջ ծառացած խնդիրներ կան, որոնք պահանջում են թե երկարաժամկետ լուծումներ, թե կարճաժամկետ լուծումներ։ Երկարաժամկետ լուծում պահանջող խնդիրներից ասեմ, թվով 84 բազմաբնականոց շենքերն են վթարային իրավիճակում, որտեղ օրինակ, եթե ավելի պատկերավոր ասեմ, մենք շենք ունենք Վանաձորում, որտեղ ապրում են 4 ընտանիք, օրինակ կամ 5 ընտանիք, մնացածը չկա նույնիսկ լուսամուտներ, դռներ, վերելակ, տանիք, ոչ մի բան չկա։ Խալխլված շենք է, այդ մարդիկ ստիպված ապրում են, որտեղ ուրիշ տեղ չունեն գնալու։ Նախկին բնակիչներից մի մասը արտագաղթել են, մի մասը տնակային ավաններում են ապրում, ու այս խնդիրները այսպես մնացել են անլուծելի։ Շատ կարևոր խնդիր է վերջին 3-4 տարիների ընթացքում, որ չունենք համայնքի ղեկավար, ընտրված համայնքի ղեկավար, վերջին 3-4 տարիներում Վանաձորում ոչ մի տանիքի հարց չի լուծվել, տանիք չի փոխվել, կոյուղի չի փոխվել։ Այսինքն ես կապում եմ այս 84 շենքերը նոր առաջացող խնդիրների հետ, որովհետև եթե դու չես փոխում տանիք, մշտապես այդ անձրևաջրերը լցվում են շենքերի կրող սյուների մեջ։ Եթե կոյուղի չես փոխում, կոյուղաջրերը լցվում են նկուղները, վաղը մյուս օրը այս թիվն ենք մենք ընդհանրապես ավելացնելու։ Օրվա իշխանությունները ինչ են անում։ Գործող ժամանակավոր պատասխանատուի միջոցով կամ այն ավականու, ովքեր արտահերտ նիստերի գնում են, սրա մասին էլ կխոսեմ, որը սա նաև ապօրինի նիստեր են։ Ինչ են անում։ 1-2 փողոց վերցրել են, կապիտալ վերանորոգել են, վիզուալ իմաստով կարողանում են պատրանք են ստեղծել։ Հրամցնեն, որ տեսեք ինչ մեծ գործ են անում, այ վանաձորցիները երազել էին այսպիսի փողոց ունենալ, բառացիորեն 1-2 փողոց։ Կենտրոնին մոտ 1-2 փողոց էլ փոսալցումներ են արել, բայց դրան զուգահեռ մենք ունենք ծայրամասում գտնվող փողոցներ, որոնք բացարձակապես անանցանելի են։ Այսինքն Ձմռանը շտապօգնություն չի գնում այդտեղ։ Զանգում են, շտապօգնություն են կանչել, ինձ տասնյակ ահազանգներ են եկել ձմռանը, ասում են շտապօգնության աշխատակիցներն ասում են, որ խնդրենք ձեր հիվանդին կիչացնեք 2 փողոց ներքև մենք կտեղափոխենք։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ վանաձորցիները այս պահին ոչ միայն այս պահին, արդեն 4 տարի տուժում են իշխանությունների կամայական որոշման արդյունքում, որովհետև իմ կարծիքով այն ինչ տեղի ունեցավ Վանաձորում, մասնավորապես Մամիկոն Ասլանյանի հետ կապված, ոչ թե իրավական գործընթացներ են, այլ քաղաքական հաշվեհարդար։ Իմ պատկերացմամբ իշխանությունները փորձում են քաղաքական հաշվեհարդար տեսնել իրեն հաղթած ուժի կամ ուժերի նկատմամբ։ Ու օրինակները բազմիցս են, նույն Ալավերդիում իշխանությունները փորձեցին գնալ իշխանազավթման, Գյումրիում ստիպեցին, որպեսզի Սամվել Բալասանյան դաշինքը հրաժարվի իր մանդատներից, այսինքն բոլոր այն տեղերում, որտեղ իշխանությունը պարտվում է, այդ բոլոր տեղերում առաջանում են խնդիրներ եւ արդյունքում տուժում են բնակիչները։ Հիմա նույն պատկերն է կարծես Վանաձորում։ Վանաձորցիները տուժում են միայն այն պատճառով, որ իշխանությանը չի հաջողվել հաղթանակ տոնել թիմ ընտրություններում։ Միանշանակ ճիշտ եք,
ասեմ, որ Վանաձորում 21 թվականի խոշորացման արդյունքում ՔՊ-ի տեխնացում տարել է մոտ 20 քանի տոկոս ձայն, այսինքն փաստացի դեռ 21 թվականին Վանաձորը եւ Վանաձորին միացված Դարպաս, Շահումյան եւ Գուգարք համայնքի բնակիչները մերժել են ՔՊ-ին։ Այսինքն մոտ 75%-ն ու ավելը մերժել է ՔՊ-ին։ Հիմա ձեր ասած տրամաբանության մեջ այդ թե պակասեր 1-2%, ասենք դե լավ, ինչ որ քաղաքական հնարքներ, ճնշումներ են գործադրում եւ այլն, ինչ որ ուրիշ լուծում ստանալու համար։ Եղբայր, դուք վաղն էլ գնաք ընտրության, դա այդ ցուցանիշը չեք գերազանցելու մեկը, որովհետեւ եթե նույնիսկ քննվածի։ Հա, այ շատ ճիշտ եք ասում, որովհետեւ 21 թվականին ՔՊ-ի վարկանիշը ավելի բարձր, քան այսօր, օր-օրի նվազում է ՔՊ-ի վարկանիշը։ Այսինքն այս տրամաբանության մեջ ժողովրդավարության հերն անիծել, արհամարել Վանաձորցուն, արդյունքում ստանալ ոչինչ, սա ես չեմ կարծում, որ իրանց համար էլ լուծում էր։ Ու ինչու է ակնհայտ, որ իշխանությունները իրականում քաղաքական հաշվի արդարի են գնում, որովհետև Մամիկոն Ասլանյանին կալանավորեցին ընտրություններից հետո։ Այսինքն նրանք սպասեցին, որպեսզի տենան ընտրությունները ինչպիսի արդյունք է ունենալու եւ ըստ այդմ որոշեն կալանավորման անհրաժեշտություն կառաջանա, թե չի առաջանա։ Եթե ամբողջը լիներ իրավական գործընթացի տրամաբանության շրջանակներում, ապա թեպետես իրավաբան չեմ, սակայն տրամաբանությունը հուշում է, եթե մարդը կատարել է այնպիսի արարք, որի համար ենթադրում է անպայման կալանքի կիրառում, ապա այդ կալանքի կիրառումը պետք է տեղի ունենալ ավելի վաղ, այլ ոչ ընտրությունների արդյունքների ամփոփումից հետո։ Բայց պարոն Դոխյան, որքանով ես տեղյակ եմ, հոկտեմբերի, չէ, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 15-ին պետք է տեղի ունենա դատական նիստ, որի արդյունքում որոշվելու է, թե ավականու նիստերը բնականոն ընթացքով շարունակվելու են, թե ոչ, այսինքն արգելանքը հանվելու է, թե ոչ, եւ ավականին հնարավորություն է ունենալու ընտրել քաղաքապետ։ Վիզուալ առումով թվում է, թե վերջապես ընտրություններից 4 տարի անց Վանաձորը ունենալու է ոչ թե քաղաքապետի համայնքի ղեկավարի պաշտոնակատար, այլ ունենալու է օրինական կարգով ավականու կողմից ընտրված համայնքի ղեկավար։ Թվում է, թե ամեն ինչ նորմալանում է, թվում է, թե ամեն ինչ ընկնելու է իր հունի մեջ եւ վերջապես Վանաձորը կարողանալու է շնչել։ Սակայն հաշվի առնենք, որ մոտ 1 տարի հետո գալիս են հերթական ընտրությունները։ Հիմա որքանով է այդ որոշումը լինելու դատարանի արդյունավետ, եթե հանվի արգելանքը, որովհետև ինչ է հասցնելու անել մի տարվա ընթացքում նոր ընտրված համայնքի ղեկավարը, նախ որքանով է հասցնելու ինչ-որ ռազմավարական համայնքի հետ կապված ծրագրեր մշակել, այնուհետև փորձել դրանք կյանքի կոչել, ել չասած, որ մինչև այդ ամենը անի, կանգնելու է ընտրությունների շեմին, ստացվում է, որ դատարանը, եթե վերացնի արգելանքը նիստերի հետ կապված, կանգնելու ենք մի նոր խառնաշփոթի առաջ։ Հիմա ձեր գնահատականը այս ստեղծված իրավիճակի հետ կապված։ Տեսեք, մենք նման նիստեր շատ ենք ունեցել, որ հույսեր ենք փայփայել, որ ի վերջո արդարադատությունը, խիղճը, ժողովրդավարությունն ու սեփական ազգին եւ ժողովրդին հարգելու սկզբունքը կհաղթի, բայց փաստորեն սխալվել ենք, ձեր ասած պրինցիպները ավելի բարձր դիրքերում են հայտնվել։ Հիմա տեսեք, 15-ին դատարան ունի կայացնելու 2 որոշում, կամ ինչ որ էլի մի հատ հորինված պատրվակով կերկարածքի այդ process-ը էլի մի քանի ամիս, հետո մի հատ էլ դրանից հետո մի քանի ամիս, կամ ունի մի հատ որոշում հանել լրիվ արգելանքները, բոլոր խանգարող հանգամանքները, եւ այս ժամանակ տեղի կունենա սպասված նիստը, այսինքն Վանաձոր քաղաքում ավականու նիստ 4 տարի է, դեռ չի կայացել։ Եթե չհաշվենք արտահերթ նիստերը։ Արտահերթ նիստերը դրանք չեն համարվում նիստեր, որտեղ օրենքը ասում է ավականու ընտրությունից հետո առաջին հերթական նիստի ժամանակ պետք է ընտրվի քաղաքապետ։ Մեզ արգելված է եղել առաջին նիստը գումարելը։ Արտահերթ նիստերն էլ արդեն կարճ ասեցի, դրանք ապօրինի նիստեր են, որովհետև կայացում են այնպիսի որոշումներ, որին նրանք արտահերթ նիստերով դրան լիազորված չեն, հասկանում եք, եւ մեր նիստերին չմասնակցությունը ոչ միայն քաղաքական բոյկոտի արդյունք է, նաեւ մեր նիստերին չմասնակցելը ենթադրում է այս ապօրինությունները չլեգիտիմացնել։ Իհարկե եղել են քաղաքական ուժեր, որ գնացել են
լեգիտիմացրել են այս ապօրինի նիստերը, սա նրանց խնդիրն է, բայց մենք որոշել ենք դրա տակ չմտնենք։ Հիմա ձեր ասածի մեջ լուրջ տրամաբանություն կա։ Լավ, մենք գնում ենք ընտրում ենք քաղաքապետ։ Իդեպ ասեմ 4 տարվա ընթացքում մեր դիրքորոշման մեջ, մեր սկզբունքի մեջ ոչինչ չի փոխվել։ Մենք դեռ 4 տարի առաջ հայտարարել ենք երկու բան, ասել ենք. հաշվի ենք նստելու Վանաձորցու մեծամասնության քվեի հետ։ Տվյալ դեպքում Ասլանյան դաշինքի ներկայացված տեխնացուի, մասնավորապես Մամիկոն Ասլանյանին կողմ ենք քվեարկելու եւ ընտրելու ենք քաղաքապետ։ Եվ երկրորդը ասել ենք հաշվի առնելով, նկատելով ակնհայտ քաղաքական ճնշումները, ակնհայտ խոչընդոտները քաղաքական, մեկ այս process-ը անverջ երկարելու է եւ ճգնաժամի լավագույն լուծումը նոր արտահերթ ավականու ընտրություններն են։ Հիմա մենք եկել ենք հասել մի փուլում, որ ունենք երկու խնդիր։ Նախ մամուլից էլ շատերը տեղյակ կլինեն մեր հեռուստադիտողներից, որ Մամիկոն Ասլանյան դաշինքից ԿՊ-ն կարողացավ երկու հոգի, հա, չգիտեմ, այդ բառը ոնց ձևակերպեն, գողանա, թե համոզի, թե տանի իր մոտ եւ այդ ապօրինի նիստերը մի բառով ասած լեգիտիմացնողներից երկուսն էլ նրանք են եղել։ Հիմա հարց է առաջանում։ Մենք պաշտպանում ենք Մամիկոն Ասլանյան դաշինքին։ Մամիկոն Ասլանյան դաշինքը, եթե լինի ընտրություն, նկատի ունեմ նիստով քաղաքապետի ընտրություն, Մամիկոն Ասլանյան դաշինքը առանց մեզ արդյոք ունի այդ հնարավորությունը քաղաքապետ ընտրվելու։ Այսինքն մեր աջակցությամբ իհարկե, բայց իր թիմում, լավ, սենց ասեմ, 17 մանդատ է պետք, 15-ը ունի, թե չունի Մամիկոն Ասլանյանը։ Այս հարցին կարծում եմ պետք է պատասխանի Մամիկոն Ասլանյան դաշինքը։ Ունի թե չունի, այսինքն այդ վստահությունը պիտի քաղաքականապես տա եւ մեզ եւ իր բնակիչներին։ Դա հենց դու հարց է առաջանում։ Լավ, եթե նույնիսկ ընտրենք, այստեղ խնդիր կա։ Մի տարվա մեջ ինչ է աշխատելու, այդ քաղաքապետը ոնց է աշխատելու։ Քաղաքապետը ունի ընտրվեց, ձևավորեց աշխատանքային կաբինետը, առաջին գործը ձևավորում է բյուջե, ձևավորում է 5 տարվա ռազմավարական պլանը, համայնքի զարգացման ծրագրերը, մյուս մի տարվա մեջ ինչ անելու, այսինքն պատրաստվելու է քարոզարշավին լծակը օգտագործելով, թե եթե նույնիսկ Մամիկոն Ասլանյանն մի կողմ դրեք, ընդունենք գնում ենք Մամիկոն Ասլանյանը չի ընտրվում, չգիտեմ, այս գողացած մանդատներով ընտրում է ԿՊ-ից ինչ-որ մեկը։ Էական չի ստեղով, ստեղ հաշվենք հանուն Վանաձորի, մի կողմ ենք դնում մեր բոլոր քաղաքական եւ մյուս ամբիցիաները, գնում ենք ախպեր ջան, ասում ենք շատ եք, ինչքան կա, ում կընտրեք, ասենք ընտրեցին մի այդ քաղաքապետը ինչ անելու, զբաղվելու է սեփական քարոզարշավով մի տարի լծակները ամրապնդելով, թե քաղաքին է ծառայելու։ Եթե նույնիսկ քարոզարշավը մի կողմ դնենք ապագայում սպասվող ընտրությունների հետ կապված ու այն կանխավարկածով առաջնորդվենք, որ նորընտիր քաղաքապետը ամբողջովին պետք է կենտրոնանա համայնքի խնդիրների վրա, այդ խնդիրներին լուծում տալու, մի տարին շատ քիչ ժամանակ է, որպեսզի նա կարողանա աշխատել այդ մի տարի։ Իսկ հույս ունեք արտահերթ ընտրությունների։ Ձեզ ասեմ, նախ միջ արտահերթ ընտրություններին գալը, ասեմ, որ այդ որ ասում ենք քիչ ժամանակ ունի աշխատելու։ Ձեզ կարճաժամկետ խնդիրներ ասեմ, լուծելի, կարճաժամկետ ենթադրում է ընտրված, ուրեմն ժամանակահատվածի համար։ Բայց դա գոնե 5 տարին է, գոնե 3 տարի, հա։ Հիմա մենք ունենք չաշխատող կամ 1-2 համատիրություն, հա, այս կողմ դնենք օրինակի համար, մնացած մեծամասնությունը վատ աշխատող համատիրություններ, ոչ արդյունավետ աշխատող համատիրություններ։ Մենք Վանաձորում չունենք զբոսաշրջիկների համար հրապուրիչ ոչ մի բան։ Եթե հանենք երկող վանտանները, Վանաձոր մտած զբոսաշրջիկին ոչ մի բան չունենք առաջարկել։ Չիմանալու ինչով զբաղվում։ Հա, մենք մեր շուրջ մեզ վստահած մի քանի ներդրողներ եկել են Վանաձոր, գնահատել են իրավիճակը, ասել են եղբայր կունենաք օրինական ընտրված համայնքապետ կվերադառնանք այդ խնդրին։ Եվ այստեղ կա եւ վստահության հարց, եւ մարդիկ ասում են լավ ժամանակավոր պաշտոնակատարի հետ մենք ինչ պայմանավորվենք, ինչ հեռանկար, ինչ գիծ, եւ վերջը ներդրողը դուք էլ եք հասկանում, որ բացի բարերար լինելը, հա, ներդրող հենց ենթադրում է որոշակի առումով բիզնես նյութական շահ, թեկուզ տարիներ հետո եւ այլն եւ այլն։ Այս մարդը ասում է, ես ում հետ եմ գալիս իմ։ Կարող վաղը ստորագրեն, վաղը գա, ուրիշն լինի, ես ինչ ասեմ այս մարդուն, հասկանում եք։ Հիմա արտահերթ ընտրությունների հույսի հետ կապված ես ասեմ, սա իհարկե ես օգտվելով ձեր եթերի հնարավորությունից, նաեւ ես կոչ կանեմ մեր բոլոր
խմբակցություններին եւ կոչ կանեն, որ իրենք էլ իրենց կարծիքով, ինչու՞ չէ, հայտարարությամբ հանդես գան ու ասեն, լավ, այս պարագայում, եթե ես օրինակ այս պահին սխալ եմ մտածում, թող իրենք էլ իրենց տարբերակներն առաջարկեն, բայց ես մտածում եմ, որ միևնույն է, սա դեռ ասել ենք 4 տարի առաջ։ Խնդրի լավագույն լուծումը օգտվել օրենքի տրված հնարավորություններից եւ գնալ արտահերթ նոր ընտրությունների։ Արտահերթ նոր ընտրություններում կձևավորվի այն ավականու կազմը, կձևավորվի այն թիմը, որը կընտրի համայնքի ղեկավար, ով առաջիկա 5 տարին իր արժևում կկարողանա ծառայել համայնքին։ Իսկ եթե մի պահ պատկերացնենք, որ ձեր ցանկությունը իրականանա, ձեր ոչ թե ցանկությունը, այլ քաղաքական պրագմատիզմի տեսանկյունից ելնելով ցանկությունը նկատի ունեմ, իրականանա եւ այնուամենայնիվ դատարանը որոշի, որ պետք է գնալ արտահերթ ընտրություններին։ Ապա որն է լինելու ՔՊ-ի դիրքավորումը, ակնհայտ է, որ ցանկացած գործողության հիմքում կա մոտիվացիա եւ 4 տարի առաջ սկիզբ առած այս պարալիզացված վիճակը նույնպես իր հիմքում ուներ քաղաքական մոտիվացիա։ Հիմա նման իրավիճակում կա արդյոք որևէ երաշխիք, որ ՔՊ-ն չի գործի կրկին նույն գործելավոճով, ինչ որ արել է 4 տարի առաջ, իդեպ ոչ միայն արտահերթ ընտրությունների ժամանակ, այլ նույնիսկ երբ որ գա հերթական ընտրությունների օրը, որովհետև երբ որ նայում ես Հայաստանի իմ մնացած համայնքներում ընդհանուր պատկերը, ապա տպավորություն է, որ յուրաքանչյուր համայնքի համար համայնքային ընտրությունները ՔՊ-ի համար պարզապես կենաց մահու ճակատամարտ են եւ նրանք չեն կարողանում արժանապատվորեն համակերպվել իրենց պարտությունների հետ։ Միտեղ հրահրում են արտահերթ ընտրություններ, միտեղ հարուցում են կեղծ քրեական գործեր եւ այդպես շարունակ։ Հիմա կարծում եք ՔՊ-ն կհրաժարվի իր այսպես ասած ворթեգրած քաղաքականությունից եւ այդ քաղաքականությունը կփսակվի հաջողությամբ, թե այնուամենայնիվ վանաձորցիները մերժելու են նման գործելավոճը։ Տեսեք, դեռևս նախորդ ընտրությունների մեր դիրքորոշումը, մեր դիրքավորումը քաղաքական դաշտում ՔՊ-ն եւս շատ դժվար մարսեց, կամ դեռ չի էլ մարսել։ Անձամբ իմ նկատմամբ քաղաքական որոշակի հետապնդումներ եղան, ես ունեի առողջական խնդիրներ, որի հետ կապված փաստաթղթեր ենք ներկայացրել, հետազոտությունների արդյունքներ եւ այլն, սա հաշվի չառնելով ինձ տարան եռամսյա հավաքների, այն ժամանակ դեռ եռամսյա էր, եռամսյա հավաքի ժամանակ սրտի ուրեմն պրիստուպ ա եղել իմ մոտ, տեղափոխել են, հոսպիտալացրել են, ստենտավորել են, վիրահատություն են արել եւ այլն, սա այսինքն ՔՊ-ի համար նույնիսկ մարդկային առողջությունն ու կյանքը զրոյա իր սեփական նպատակներին հասնելու համար։ Բայց փորձ ցույց է տվել, ես այստեղ հիմա նստած եմ ու խոսում եմ դրանից, այսինքն դա իմ վրա ոչ մի ազդեցություն չի ունեցել, չեմ վախեցել, չեմ վախենալու եւ պայքարելու եմ մինչեւ վերջ։ Իսկ մյուսները իմ նման շատերը կան։ Հավատացնում եմ ձեզ, իմ նման շատերը կան։ Մենք հաջողություն ենք ունեցել 21 թվականին Վանաձորում, որը ինչ-ինչ պատճառներով միջև վերջին կետը չենք հասցրել ավարտենք, բայց եթե մեր հարևան քաղաքներից մենք օրինակները վերցնենք, նույն Գյումրիում, մյուս համայնքներում, այնտեղ եւս ՔՊ-ն փորձել է իր լծակները օգտագործել եւ այլն, բայց հաջողության չի հասել։ Ի վերջո մենք պետք է հասկանալ մի բան, քիչ առաջ ես նշեցի, ՔՊ-ն ունի լավագույնս 20+% ձայն, որը ինչ է 4 տարվա կտրված։ Հիմա ավելի ցածր է, ձեզ վստահեցնում հիմա ավելի ցածր է, քան այն ժամանակ էր։ Եվ ՔՊ-ն բոլոր իր հնարավորություններն ու ռեպրեսիաները օգտագործելով միևնույն է չի հասնելու հաջողության։ Այս դեպքում հարց է առաջանում, բայց եթե չի հասնելու հաջողության, որն է մոտիվացիան, չէ, ինչպես դուք ասացիք, գնալ նոր ընտրության, որովհետև այլևս ձգել հնարավոր չէ։ Հայաստանի Հանրապետության վարչապետի տարբեր հանդիպումներին, վերջերս պանելային քննարկման ժամանակ հարց են տալիս Վանաձորից, այս մարդը սկսում է ջղաձգվել, որովհետև հասկանում է, որ ժողովրդավարության հերն անիծել է։ Նույն միջազգային հարթակներում ներողություն ընդհատեմ, նա, եթե խոսքը Փաշինյանի մասն է, չէ, նա չի ջղաձգվում նրանից, իմ կարծիքով, որ գիտակցում է, որ անիծել է ժողովրդավարության հերը։ Նա ջղաձգվում է այն իրավիճակից, երբ գիտակցում է, որ իրեն չեն վստահում։ Իր
կառավարող իր ղեկավարող ուժին ձայն չեն տալի։ Նրա ջղաձգումների պատճառը իմ կարծիքով նրան ամենևին չի մտահոգում ժողովրդավարությունը ծաղկեց, թե հակառակը ժողովրդավարության հերը անիծվեց, որովհետև դրա այդ ամենը առկա են ոչ միայն տեղական մակարդակով, այլ այդ ամենը առկա են նաև համապետական մակարդակով, թեկուզ հաշվի առնենք նրա հարձակումները մեր ազգային արժեքների վրա, հաշվի առնելով նրա նպատակը արդարացնում է միջոցները այդ վարվող քաղաքականության տրամաբանությունը, այնպես որ նրա ջղաձգումների հիմքը իմ կարծիքով ամենևին այլ տեղ պետք է փնտրել, այդ նրա վստահության կորուստն է, նրա հանդեպ վստահության կորուստն է։ Գիտեք ինչ կա, պապս կասեր ոչ մեկս քարի խաչ չենք դառնալու։ Կյանքում ամեն ինչ ունի սկիզբ եւ վերջ։ Եվ բնությունն էլ մի օր ամեն ինչ իր տեղն է դնում։ Քաոսը երբեք երկար չի տևում։ Եվ կարծում եմ վարչապետն էլ եւ իր թիմն էլ գիտակցում են, որ ինչ որ մի process-ում պետք է գա այդ ամեն ինչի վերջը, այսինքն քաղաքական իրենց հաջողությունների վերջը, թեկուզ օգտագործելով իշխանական լծակները, որովհետև լինելու է պահ, որ այլևս այդ ռեպրեսիաները եւ այդ լծակներն էլ իրենց չի օգնելու։ Եվ քաղաքականությանը մի օր պետք է նրանք այդ կամքը ունենան եւ հրաժեշտ տան, եւ դրան պետք է օգնի մեր բնակչությունը իհարկե։ Եվ այս իմաստով ինչքան էլ երկարացնեն, լավ երկարացրեցին հասավ 26 թիվը։ Հերթական ընտրություն հո պիտի անեն, հո այդ խնդիրը նորից իրանք ունեն։ Եվ կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ խոցելի շատ կարևոր խոցելի խնդիրներից մեկից ձերբազատվեն եւ 26 թվին նախատեսված համապետական ընտրություններից առաջ իրենց համար շատ խոցելի մի խնդրից գոնե ձերբազատվեն, գոնե Վանաձորում ունենան ընտրված քաղաքապետ։ Դա կլինի իրանց սրտով, չի լինի իրանց սրտով, բայց այստեղ գոնե կհաղթի ժողովրդավարությունը, գոնե Վանաձորցում կասեն, «Շո, տեսակ, մենք ձեզ մի 4 տարի արհամարեցինք, անտեսեցինք, բայց մեր մեջ կամք ու ուժ գտանք, որ այս խնդիրը լուծեցինք»։ Հիմա նայեք, պարոն Դոխոյան, քաղաքական աքսիոմ գոյություն ունի, որը գործում է ողջ աշխարհում, որ ցանկացած ընտրություն սկիզբ է առնում նախորդ ընտրության անմիջապես ավարտից հետո։ Այսինքն քաղաքական ուժերը, քաղաքական դերակատարները, անձինք, մարդիկ, որոնք հայտ էին ներկայացրել այս կամ այն չափ ներգրավվել քաղաքական գործընթացներին, մշտապես գտնվում են ճակերտավոր ասած նախընտրական այդ ռեժիմի մեջ։ Այո, հիմա դուք պատրաստվում եք լինի հերթական թե արտահերթ ընտրություններին, որոնք անպայմանորեն մի օր տեղի են ունենալու Վանաձորում։ Եթե նույնիսկ չլինի արտահերթը, սակայն 1 տարի անց հերթականը պետք է որ լինի։ Ի տարբերություն իշխանությունների, որոնք իրենք են գծում, հա, այդ գիծը եւ իրենք գիտեն երբ է ինչ տեղի ունենալու եւ դրան պատրաստվում են, քանի որ մենք չգիտենք ինչ անակնկալներ է անելու մեր համար իշխանությունը, մենք ստիպված անընդհատ պատրաստ ենք դրան, անընդհատ։ Իսկ այդ նախապատրաստական աշխատանքների ընթացքում ժամանակահատվածում բնականաբար զգում եք հանրության վանաձորցիների տրամադրվածությունները, չէ՞։ Ակնհայտ է, որ զգում եք։ Տեսեք, ինձ հարյուրավոր քաղաքացիներ տարբեր խնդիրներով դիմում են։ Ես չեմ մտնում համայնքապետարան, չեմ գնում ավականու նիստերին, բայց չի նշանակում, որ չեմ աշխատում մեր բնակիչների հետ, չեմ ապրում նրանց դարդուցավով։ Կան խնդիրներ, որոնք փորձում եմ լուծումներ տալ։ Իրավական առումով մյուս օգտագործելով իմ ընկերների հնարավորությունները, հա, խնդիրներ, որոնք ունեն մեթոդական աջակցության եւ այլ կարիքներ։ Կան խնդիրներ, իհարկե, որոնք զուծելու համար պետք է ունենաս կամ ընդդիմադիր կամ ոչ ընդդիմադիր իշխանություն, որը առհասարակ ես պայդրության Վանաձորում ոչ մեկս չունենք։ Ես շփվում եմ բազմաթիվ վանաձորցիների հետ եւ հավատացեք, ես 1-2 արված աշխատանքով չեն կարողանալու հրամցնեն, ցույց տան, որ այդ ձեզ համար տեսեք ինչ են կարել, ասենք եթե մեկին թվում է, որ Վանաձորցու համար շատ կարևոր է այդ մի կտոր ասֆալտ ու հեսա դրանով հիացած պետք է գնան 90% ընտրեն ՔՊ-ին, բոլորը սխալվում են։ Հիմա ձեզ ասեմ, Վանաձորում կա Գլորիա կարի ֆաբրիկա, որտեղ աշխատում է մոտ 2000-ից 2500 կին։ Դուք ինձ ասեք, Վանաձորում մնացած կանանց զբաղվածության խնդիրը որտեղ է լուծվում։ Որքանով ես տեղյակ եմ, գործազրկությունը Վանաձորում բավականին մեծ թիվ է կազմում։ Շատ մեծ է։
Հիմա կանայք կամ աշխատում են գլորիա կարի ֆաբրիկայում, որը ծանր աշխատանքի է թեթև արդյունաբերությունում աշխատելը, կամ աշխատում են սպասարկման ոլորտում, ընդունենք մի փոքր հատվածներ պետական ոլորտում կամ առնչվող տենց կապերով ինչ որ տեղ են աշխատում։ Կա կանանց զբաղվածության հարց, կա երիտասարդության զբաղվածության հարց։ Այսօր տեսեք, իսկի ԿՓ-ն երիտասարդական թև, խորհուրդ, չգիտեմ, հա կազմակերպություն չունի, որտեղ ինքը հասկանում է, որ դա բեռ է։ Մենք գիտակցում ենք, որ երիտասարդությունը դա առողջ սերնդափոխության լավագույն նախապայմանն է, առանց դրա անհնար է։ Այն քաղաքական ուժը, որ մտադիր է երկարատև գործունեություն ծավալել երկրում, տալ օգուտ, կազմակերպել առողջ սերնդափոխություն, պարտադիր ունենում է երիտասարդական կառույց։ Այս մարդիկ երիտասարդական կառույց էլ չունեն, որովհետև հասկանում են լրացուցիչ ֆինանս տանող ինչ որ խմբակ են, հա, ըստ իրենց ձևակերպումների կամ մտածողության ենթադրաբար։ Բայց այսօր Վանաձորի երիտասարդությունը ժամանցի ոչ մի վայր գրեթե չունի։ Հասկանում եք, ու այս ծառացած խնդիրները, չգիտեմ, քողարկել երկու ասֆալտի տակ, սա վաղուց էլ այս թեզերը չեն աշխատում։ Իդեպ ձեր մատնանշած խնդիրները շատ ավելի վտանգավոր են, քան թվում է առաջին հայացքից, որովհետև երբ որ երիտասարդության համար չի ստեղծվում նպաստավոր պայմաններ կրթական, զարգացման, սպորտային, ժամանցային եւ այլն առումներով, ապա դա քրեատին տարերի զարգացման լավագույն հողն է, որովհետև սովորաբար քրեատին էլեմենտները լավ զարգանում են ու լավ կարողանում են գործել այնպիսի միջավայրում, որտեղ պարալիզացված են մնացած ոլորտները, այսինքն այս բացի թողի վիճակը իշխանությունների կողմից երիտասարդության հատկապես նման արհամարական վերաբերմունքը, նման անտեսումը կարող է հանգեցնել նաև ոչ միայն հանրապետությունում, մասնավորապես Վանաձոր համայնքում նաև քրեական վիճակագրության հանցագործությունների վիճակագրության բարձրացմանը։ Չկա նման վտանգ։ Իհարկե կա, որովհետև օրվա իշխանությունները իրենց անելիքների, հա, իրենց ուժերի մեծ մասը գեներացնում են իրենց վերընտրվելու, վերարտադրվելու համար։ Բայց երկրում առհասարակ ստեղծված, ինչպես նաև Վանաձորում ստեղծված բարոյահոգեբանական, թշնամական մթնոլորտը, այս հա իրանց դեռևս 18 թվականից ձևավորած սևեր եւ սպիտակներ, շերտավորումներ, այս ոչ հարգանքի, ոչ հանգիստ մթնոլորտում իհարկե ծնում են քաղաքական, իհարկե ծնում են քրեական տարեր եւ վտանգներ։ Մեր աչքի առաջ քանի դեպք տեղի ունեցավ։ Փարաքյարի օրինակը։ Այո, դա է ասում։ Ես այս հնարավորությունից ուզում եմ օգտվեմ եւ նաեւ ցավակցեմ Փարաքյարի համայնքապետի ընտանիքի անդամներին եւ բարեկամներին այդ դեպքի ծանր դեպքի համար, որը ցնցել էր բոլորիս, բայց տեսեք, անունը դրեք տակը, չգիտեմ, վենդետա, անուն ուզում եք տակը դրեք, չգիտեմ, քաղաքական դրդապատճառներ, էությունը ամբողջենա, որ երկրում կա վատ բարոյահոգեբանական վիճակ, թշնամանք մեկը մյուսի հանդեպ։ Եվ հատկապես իրավապահ համակարգի թերացումներ, դա որովհետև 7 ամիս առաջ տեղի էր ունեցել սպանություն, չէ, իրավապահ համակարգը հաշվի չառավ այդ հանգամանքը, հաշվի չառավ, որ հնարավոր է տեղի ունենան զարգացումներ վրեժխնդրության հողի վրա եւ արդյունքում մենք ունեցանք նոր սպանություն։ Այո, իրավապահ համակարգի անելիքը ոչ թե դատապարտել կամ ձերբակալել բացահայտել հանցագործությունները, այլ նաև կանխելն է։ Այո, իրավիճակը հսկել է։ Այո, վերահսկելն է, իսկ ես ձեզ ասում եմ, ժամանակին ձեզ պարզ ասեմ, իշխանություն եւ ընդդիմություն սա ընդհանրապես քաղաքական մրցակիցներ էին։ Իսկ հիմա թշնամին։ Իսկ հիմա թշնամիներ են։ Նույնը, չգիտեմ, հա, կարա բանը, իրանք փորձում են ընդդիմադիր, նույնիսկ ճամբարում տարբեր թևերի մեջ այդ լարվածությունը մտցնեն, այսինքն քիչի բաժանել են սևերի ու սպիտակների, մի հատ էլ, չգիտեմ, հա, այն մյուս սպիտակների կամ սևերի մեջ էլ մի հատ էլի խմբավորումներ, ճյուղավորումներ եւ այլն, ու ինչա ստացվել, այսինքն երկրում գործում ասես փոքր խմբակներ, որոնք բոլորը իրար թշնամիներ են։ Պարոն Դոխյան, մենք բավականին խոսացինք Վանաձոր համայնքում արկա խնդիրներից, իրավիճակից, բայց
Տիմ համակարգը բարվոք վիճակում չէ առհասարակ ողջ հանրապետության տարածքում։ Առկա են բազմաթիվ խնդիրներ, առկա են բազմաթիվ իրավիճակներ, որոնք պահանջում են պարտադիր լուծումներ։ Հակառակ դեպքում ել ավելի են բարդանալու եւ ի վերջո ամբողջովին գլորվեն դեպի քաոսը։ Որքան էլ մենք ասենք, որ տիմ ընտրությունները ապաքաղաքական են, սակայն կյանքը ցույց է տալիս, որ այնուամենայնիվ դրանք բավականին քաղաքականացված են եւ գրեթե բոլոր քաղաքական ուժերը շատ մեծ ուշադրություն են դարձնում տիմ ընտրություններին, մասնավորապես այն կտրվածքով, որ տիմ ընտրությունները ոչ միայն հանդիսանում են որոշակի առումով լակմուսի թուղթ տվյալ քաղաքական միավորի վարկանիշի հետ կապված, այլ նաեւ որոշակի տրամպլին դեպի համապետական ընտրություններ։ Հիմա որոնք են այն ամենակարևորագույն խնդիրները, որոնք առկա են տիմ ընտրություններում, տիմ համակարգում եւ ինչպիսի լուծումներ եք դուք պատկերացնում, որպեսզի առողջանա ամբողջ մթնոլորտը, ոչ միայն Վանաձորում, այլ ամբողջ հանրապետության տարածքում եւ ի վերջո բնակիչները գնալով տիմ ընտրություններին ամբողջովին համոզված լինեն, որ իրենց ընտրությունը ծառայելու է իրենց համայնքի խնդիրների լուծման, այլ ոչ թե այս կամ այն քաղաքական միավորի հետագա համապետական ընտրությունների պատրաստվածությանը։ Եթե շատ կարճ պատասխանեմ, կառավարությունը առհասարակ պետք է լինի տիմի աջակիցը, համայնքի աջակիցը եւ շատ չխառնվի անկախ ընտրությունների արդյունքներից եւ շատ չպետք է խառնվի տիմ, ինչ ասում, տեղական ինքնակառավարում, այս ինքնակառավարում բառը բոլոր տեղերը փորձում են վերացնել։ Այսինքն այս տիմ համակարգը 96 թվականից որ ձևավորվել է ու փորձել է զարգանա, որպեսզի կայանա ի վերջո լինի անկախ, հա, իհարկե ոչ անջատպետությունից, բայց փորձի ինքը իր ինքնակառավարումը կազմակերպի, սա հիմա եկել ենք հասել մի փուլի, որ ազդեցությունը կառավարության եւ պետության տիմերի վրա ավելի մեծ է, քան երբևէ եղել։ Սա ընդհանրապես պետք է թողնել համայնքի բնակիչները, որ ասում են փոքր համայնք, մենք բոլորս իրար ճանաչում ենք։ Եթե հավատացեք, եթե չլիներ մեր շատ տեղական մակարդակով այս կամ այն ուժերը ներկայացնող կամ ղեկավարող տարբեր քաղաքական ուժեր ներկայացնող մարդկանց իմաստությունն ու խոհեմությունը, մենք էլ շատ խնդիրներ կարայինք ունենայինք, որը նույնիսկ կծներ հանցագործություններ։ Այսինքն մենք մեր փոքր քաղաքում փորձել ենք անկախ ամեն ինչից փոխադարձ հարգանքը, անձնական հարաբերությունների պահելու եւ այլ արդյունքում բան չանենք, բայց պետությունը պիտի առաջի հերթին լինի ընդամենը տիմերի աջակիցը, ուրիշ ոչ մի բան։ Եվ դուք կտեսնեք, որ բնակիչները իրանք փոխհարգանքի, չգիտեմ, հա, այդ 18 թվականին թեզ, որ ձևական բնույթ գրեց, հա, սիրո եւ համերաշխության մթնոլորտում, հավատացնում եմ ձեզ տիմերը կզարգանան։ Ի վերջո Կանտը ասում է իրավական պետություն կարող է լինել միայն այնտեղ եւ այն ժամանակ, որտեղ եւ երբ կա քաղաքացիական հասարակություն։ Իսկ տիմ ընտրություններին ուղիղ նման բիրտ ձևով միջամտելը իշխանությունների կողմից երբեք չի կարող հանգեցնել քաղաքացիական հասարակության ձևավորմանը, հետեւաբար երբեք չեն կարող ունենալ իրավական պետություն։ Դե ինչ, պարոն Դոխոյան, շնորհակալ եմ այս շատ հետաքրքիր զրույցի համար։ Մեդիահաբի հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի Վանաձոր խոշորացված համայնքի ավականու հայրենիք խմբակցության ղեկավար Վահե Դոխոյանի հետ։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։